Ահա, այս մասն է մաքրենք, այսենց մաքուր, մաքուր, ահա, այստեղ էլ է մաքուր, այստեղ, առաջ լավ եղավ, որ Գայան տոտա մեզի տվեց էս, էй Գայան տոտ, մի խոսքով մենք լավ ելա, որ տվեց էս բանը, ավելա, թե չէ շատ կեղտոտ էր տունս, եկեք էս մասն է մաքրենք, արա վիդեոն էս գոյա գնաց է, բարև բոլորին, գտնվում եք Լյով Գեյմինգ ալիքի հերթական վիդեոյում, այսօր մեր ալիքում դուրս է գալիս Minecraft, նու, ոչ թե շուտով դուրս չէր եկել, դուրս չէր եկել, նու, я գրաֆիկի չեղել է, պրոստը էս շաբաթ ժողս եկել եմ ասեմ, որ ալիքում դուրս է գալու ոչ թե, արա, էս ինչի կպանք, ասեք, ահա, այսենց, ալիքում դուրս է գալու ոչ թե երեք, այ երկու Minecraft-ի վիդեո, ինչ-ինչ պատճառներով, պետք է հուսամ, նու, կլինի, էլի, մեկ հատ տարբերություն չկա։ Էսա, էսի, ինչպես նշեցի, Գայան տոտան տվել է այս մաքրության բանը, որ մաքրդեմ, ուստա ինչ-որ գիրք եմ տենում, եկեք չոգենք, սաղ գյուղացիներին ասեցին բուկլետի պես բաժանել են, ու տենց էլի գյուղացի Վասպուրի աշ ձեռքը, հեսա, ինչ է դա անունը մոռացել եմ, նու, բարև ձեզ գյուղացի Վասպուրի աշ ձեռք, Բարև Լյով Գեյմինգ, կարդացիր։ Չեմ կարդացել, բայց հեսա կկարդամ գնաց։ Հա, ինչ պիտի ասեի, արամ բաժանել են բոլորին բուկլետի պես, հիմա էլ ինձ են տվել, մի խոսքով, եկեք կարդանք, տենանք ինչա գրված։ Ահա։ Հա, ինչ էի ասում, ժողս, այսօր մեզ տեղեկացրել են, որ գյուղից կանհայտ ճանապարհով կորել են չորս գյուղացի, գտնողին սպասում է դրամական պարգև։ Օքեյ, որ դրամական պարգև կա, մե չգործի, բայց վատն էլ էն ա, որ չորս գյուղացի կորել ա անհայտ ճանապարհով ու սիրտս ինձ ոնց որ ասած հուշում ա, որ ի այդ կյանք եմ ապրել, էս ամեն ինչում Տիկոյի մատը խառը կլինի։ Չգիտեմ, ժողս, խառը կլինի թե չէ, բայց համենայն դեպս եկեք հիշենք, որ Տիկոն ինչեր արե ու ոնց է չլինի, նու, համենայն դեպս բուկլետին ծանոթացանք։ Եկեք վառենք, մեզ պետք չի, ինձ թվում է, էլ, ահա, էս ավելն էլ կարանք գյուղացի, բանի, գյուղացի տիկին Գայանեի, в общем, տունը թողեք, մենք այ աներ։ Ա, գյուղացի բան, ինչ էր անունը, դա, Սուրո, Սուրո, հիշեցի։ Գայան տոտային ասաց, որ ավելի հետ եմ բերել, в общем, բերեցի։ Եղավ, եղավ, ապրե շատ տղաս, դե գնա։ Всё, окей։ Всё, ժողս, էս էլ սենց։ Լայքերը դրեք, չմոռանանք այս գազան վիդեոյի համար ու հիշում եք, այն մեր անցած սերիայում մենք ինչ տեսանք։ Անցած սերիայում մենք, նու ժողս, հա, գյուղացին են կորել են, գյուղացիները մեր կորել են ու հիմա պետք է հաստատ գտնենք։ Բայց դե եկեք զինվենք, հա, մայակը, ճիշտ է, հիշում եք, անցած սերիայում մայակներ գտանք։ Եկեք մեր եղած չեղածը հագնենք ու հիշում եք, անցած սերիայում կոորդինատները սկրին եմ արել մոտս, սպասեք, հեսա նայեմ։ Ահա, նայեցի, всё, լավ։ Այս կոորդինատներով, նու, էկրանի չի հայտնվի իհարկե, որովհետև արա չի հայտնվի, էլի, ժողս, էլ չհետաքրքրվեք, ես էլ չեմ ուզում պատասխանեմ։ Ահա, չի հայտնվի ինչ-ինչ պատճառներով, բայց այդ պես вообще չի, արա եկեք ալմազը վերցնենք, մարդ էս ճանապարհած ասում։ Լավ խաբում։ Մի խոսքով, ոնց է չլինի, բան կլինի։ Ահա, всё, այսքան բան։ Սրանք ընդամենը ավել բան չեմ վեկալում։ Այսի վերցնենք ժողս, նու։ Ու գնանք այդ կոորդինատներով, որտեղ ադմինը ըստ անցած սերիայում որ գնացինք ադմինի տուն, վստահ եմ հիշում եք, էլի, արա եկեք դենքներս փակ է տանք, որտեվ ես մի քիչ գարանտիա չունեմ ինչ կլինի, էլի, նու, կողոպուտի չենք ետում, բայց վերջի վերջո, այսենց, չէ, լավ, արա, հիմիկվանից չէ, բայց դե, էսի կարամ դնեմ այստեղ, էսի կարամ դնենք ձեռներիս, Վահանը թող մնա, թուրը թող մնա, Всё, շատ լավ, այսեն շատ ընտիր է։ Արա, բայց եկեք, նու, գնում ենք այդ լաբորատորիան, որն է այդ տեղը, որտեղ որ ադմինը ասել էր, որ գնալով կստանամ մեր հարցերի պատասխանները։ Ու ձեռքի հետ էլ ինձ թվում է Տիկոյի մատի հետ է խառնելով, ձեր այդ գյուղացիներին կգտնենք ու դրամական պարգև կստանանք։ Դե, բայց մինչև այդ եկեք գնանք գյուղացի Վասպուրի տուն։ Այնտեղից հասկանանք էլի ինչն ինչոց ա, ով ա, ոնց ա, խի ա, երբ ա։ Էս է գյուղացի Վասպուրի տունը։ Եկեք մտնենք ու հասկանանք, ուր ա, արա, այս տան մուտքն էլ տո, վայ։ Ահա, էս է գյուղացի, հա, տուկ, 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 նու։ Օ, դա, դզեց, էսի անցած սերիայում հիշում եք, ինչ գույն էր, այսօր գույնը փոխել ա։ Տունը մարդ չկա, ոնց հասկանում եմ, ձե որ չկա, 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 չկա։ Լավ, չիլի, չիլի, էլի։ Այդ բանը։ Всё, լավ, գնացինք, ժողս, հասնեմ այդ կոորդինատներով նշված տեղը ու ասում եմ, անպայման լայքերը կդնեք։ Լայքերը դրեք նախ, էդի անպայման եք դնում։ Բայց հասնեմ այդ տեղը, ժողս, անպայման վիդեոն կոկտը մի արդ տենանք ինչ ա կատարվում, լայքերն դրեք ու գնահատեք նախ այսի, այս որ էկրանին հայտնվում է, այս ոճը, այս թազա ֆանտաստիկ հետաքրքիր ոճը, որ ես ընտրել եմ նու որպես ալիքի, հասկացաք, նկար, տյուրիմ, սյուդիմ, ու սենց ոճ, էսա մեր ալիքի ամեն ինչը, թե լոգոտիպը, թե ամեն որակը, թե ոճը, ամեն ինչը, էսա փոխվելու է, նու, արդեն կեսից փոխվում է, բայց սա вообще full փոխվելու է, էդի ասեմ, իմացեք մի բանից։ Այստեղ արեք, լավ է էլի։ Իա, տունը սարքել են ես իմ ինչ։ Ահա, հա, էդ էլ մի հատ անպայման կգնահատեք, всё, ժողս։ Գնամ հասնեմ տեղ ու անպայման կտամ ժողս, հասկանանք ինչ է։ Գնալով այնտեղ ըստ ադմինի ասելով գնանք հասնենք այնտեղ ու Տիկոյի իրական դեմքը ձեռի հետ է կբացահայտվի։ Անհամբեր եմ։ Վերջ ժողս, ըստ մեր նու ադմին ախպոր կոորդինատների, տեղեկությունների, այս կողմերը պստե մի տեղ պիտի լինի այդ լաբորատորիան ու հեսա ող, եկեք առաջանանք մի հատ արագ հասկանանք ինչ ա կատարվում, հեսա ոնց որ էս մեկն ա, եթե էս չի լաբորատորիայի նման տեղ ա ինքը, էլի, տենց, վստահ եմ այդ ոճը տեսած կլինեք լաբորատորիայի։ Էս էլ ուտի, всё, եկեք առաջանանք տենանք, вообще, what? What? Ինչա, ինարգիտ, ինարգիտ, այս են լոգիկայով ա գրած Տիգրանի, հա, երտոարտաբալ լաբորատորիա, հա, всё, էսի այն անցած բան, սերիալներով չնայ, թող դա նայ, այն անցած բանի գլուխ կոտրուկից ու ձևը բռնել եմ, էլի, սենց ասած։ Վայ հորս, էս ինչ լաբորատորիա ա։ Չէ, դուք գժվել եք։ Ֆակելներ։ Նու, բա, էսի բան, ինչ էին ասում սրանց։ Արա, մոռացել էի։ Եկեք էսի հագնենք, քանի չեն դիմակով է չճանաչում։ Չհասկանա էլի Տիկոն, որ եկել եմ իա լաբորատորիա։ Աքսալոտլ, հիշեցի, եք բերե պահելա։ Լյո, արա, էս ինչ ձայներ եմ լսում։ Լյով Gaming, Լյով Gaming։ Մի րոպե, ժողովուրդ։ Բարև ձեզ, ես Լյով Gaming-ը չեմ։ Հուսամ չեն հասկանա։ Լյով Gaming, տեսել ենք, մի խաբի, բաց դեմքդ։ Դե լավ էլի, դե լավ էլի, ասա գյուղացիներ, էս ինչ ա եղել ձեր հետ, խե եք ստեղ։ Էդ Տիգրան ընկեր կոչեցյալդ, եթե իհարկե ինքն էր, չտեսանք, դիմակով էր։ Մեզ ինչ-որ մեկը խփեց, առևանգեց ու բերեց ստեղ։ Չգիտեմ ինչ ա եղել։ Բայց նամակի մեջ, այսինքն բանի մեջ ժողս գրած ա եղել, որ չորս գյուղացի են, բայց չորրորդն ուր ա։ Մեր կողքին ա։ Ձեր կողքին։ Հուսամ էս չի, չէ՞։ Չէ, չէ, ճիշտ ես մտածում։ Ափսոս։ Իսկ էս ինչ ա։ Օ, նամակ։ Եկեք արագ կարդանք։ Առաջին գյուղացուն սպանեցի, բայց փորձը անհաջող անցավ ինձ և էս ով ա։ Այ հորսա, անցավ և երրորդն են անցավ ինձ և երրորդն են երեք, հա, ինձ երեքն են պետք ու ես գիտեմ ինչ կանեմ։ Այսի միջև ձեզ գողանալն ա եղել, այսինքն ձեզ չորրորդ եղբորը ճանապարհին սպանել ա ու ձեզ եկի գողացել ա։ Պարզ ա, պարզ ա։ Լյով Gaming, ազատի, տուն ենք ուզում։ Հա, մի հատ ստեղ արագ ուսումնասիրենք ու անպայման նու կազատեմ ձեզ։ Վերջ, հա, էսա գյուղացիներ ձեզի կազատեմ, էդի խնդիրը չի։ Արա, այս ինչ լաբորատորիա, ինչ հասնի կալ, նկարները, այսի գիտեք, ժողոս ինչ թանկ նկար ա խոսքի, հենց էս մեկը։ Ամբողջ Minecraft-ում երևի լաբորատորիա։ Թանգարաններում մի հատ ա անում, ու էսի Տիկոյի լաբորատորիայում ա, էս դիմակս էլ դե արդեն ջոգի ոնց ա վրես, նու խի ա վրես։ Ստեղ դե ուսումնասիրելու բան չկա, յա լաբորատորիական բաներն ա ու էսի էլի մեր ձևերով։ Հələ, հələ մի րոպե, յախք, տենց է գիտեի, հա, աստեղ երևի գյուղացու հետ բոյ ա տվել, հեսա մեր լավ ախպեր գյուղացին ու նու հասկացաք, ինքն է ստեղ չի, ցավոք սրտի, թե չէ հարցերից վստահ եմ չէր կարա պատասխանել։ Էս ինչ էր ա, պեչենիներ, ինչ-որ թղթեր, խառը գրագրություն, որ էն էս ձեռագրով ա բան չես հասկանում, տորթեր, Որ այս ինչ ասես կա ստեղ։ Էսի իա վեշեր, վեշեր չէ, այդ գործիքներն ա, որ ասինքը ուժեղ դարբին ա, հեսա, այս սրա մասին ա խոսքը։ Ու մենք իա դեմ ժողս, եթե ինքը վիզ դնա մեր դեմ կռվել, մենք իա դարբնական աշխատանքները չենք կարա դուրս գանք իա դեմ, որտեվ ինքը շատ ուժեղ զենքեր կարա ստեղծի, որի մասին մեր մտքով է անգամ չի անցել։ Թուր, սովորական իմ թրից ա, տենց ես իմ միշտ չի։ Այստեղ ինչ էր կա, եկեք, նու, ոչ թե, ուզում եմ ասեմ լուտ անենք, մնացել եմ PUBG-ի տա։ Օր, այս իշքան ոսկի կար, նոր եմ ջոգում։ Ինչ-որ տեղ էլի գիրք կա։ Եկեք էս գիրքն է վեկալենք, հեսա կընթերցենք, կընթերցենք։ Ու ոնց որ թե վсё, չէ, ա, չէ, ստեղ է կա։ Ստեղ ոչինչ։ Ստեղ ալմազներ։ Ստեղ ինչ կա։ Ալմազ, ոսկի, ժողս, բան չեմ հասկանում, եկեք էսի կարդանք։ Գնալով հասնում եմ նպատակիս։ Նպատակ, չէ, գնալով հասնում եմ նպատակիս եմ հասնում։ Զես, գնալով հասնում եմ նպատակիս եմ հասնում, քիչ մնաց, որ դառնամ աշխարհի ամենահզորը։ Ասեց։ Չէ, չէ, չեմ զարմանում, ժողս, նու ես գիտեի ես ամեն ինչը, որ Տիկոյի մտքին իրոք վատ բան կա, ադմինն է ոնց որ նշել էր, ու տենց զարմանալու բան էլ, առանձնապես զարմանալու բան էլ չկա։ Էս իա լաբորատորիան ա ու շատ տարօրինակ ա, ամեն ինչ կա ու չեմ ուզում սրանց կպնեմ, սրանց որ կպած, դե բում շակալակա կլինի, բայց վերջում կտրակացնեմ ամենայն դեպս, որ իմանա ինձ սենց ցավացնելը ինչ արդյունք ա ունենում, էլի։ Նու, եթե կարածա կտրակացնեմ վերջում։ Էսի լաբորատորիան էր, ինչ պիտի ասեի, ժողս, մոռացա։ Հա, ես այդ ալմազներ, ոսկի, նայեք, այս ոսկին որ տենում եք, մի այս մեկը կներեք։ Այստեղ մտքովս գիտեք ինչ անցնում։ Հիշում եք, որ Տիկոն մի օր, անհայտ օր, նամակ թողեց, անհետացավ հարստության հետ միասին։ Այս հարստության այդ ադմինի սպանելուց ամբողջ Minecraft-ի մեր հարստության, մեծ այդ 100%-անոց հարստության, մի 10-ից 20%-ն ա, որ էս լաբորատորիայում ա գտնվում ու նու իրանն ա պատկանե ու փորձերի մեջ ա ներդրել։ 20%-ը ժողս էլի եմ նշում, բայց այն 80%-ը թե ուր ա ներդրված եղե կամ ներդրված ա հիմա, որ գողացել ա։ Այդի ես հələ չեմ կարող հասկանալ։ Բայց դուք լայքերը մեկա դրեք էս լաբորատորիայի, էս խառը դվիժենիների համար։ Մե տորթ ուտեմ, չկա, չկա։ Արա, բայց թունավոր կլինի են Տիկոյի ձեռով։ Չէ, ախպեր, ես իմ ավանդական կարտոշկը ուտեմ։ Ուտեմ համ էլ սկսի բաներ անել։ Ինչ պիտի ասեի, դե ինչ գյուղացիներ ազատեմ գնանք։ Հա, Լեո Գեյմինգ, ազատի, վերջապես կփաստեք սրա ձեռից։ Всё։ Դե давайте ազատում եմ, դուք արագ փախեք, գնացեք տները, всё, գնացեք, ազատեք դուք գյուղացիներ։ Չէ, չկպնես սրան, գյուղացի, չգիտեմ անունդ էլ եմ մոռացել, բայց գնա էլի, ախպերոսկի։ Դուք ազատ եք, ասում եմ, գյուղացիներ, կարաք նու գնաք, թե վեժներդ չի։ Այսինքն գնան իրանք, նշի, բան, հա։ Всё, գյուղացիներին ազատել եմ, всё, գնացին իրանք։ Սա կգնան ժողս։ Դե մինչև էդ էլ եկեք ես էս դիմակս հանեմ, մեկը արդեն դեմքս բոլորն է ֆիքսել են, նու, Տիկոն էլ, Տիկո, ես ուզում եմ ասեմ, որ սպասում եմ քեզ, ինչ էլ որ լինի, սպասելու եմ քեզ, տենանք ինչ կանա ձգձգվել, չգիտեմ դու ինձ հետևում ես թե չէ, ու հեսա ադմինի կայֆեր կայծեր կանես, ու չգիտեմ ինչի համար ես մեր 80% հարստությունը օգտագործում, բայց իմացի, որ իհարկե շատ հարցերի պատասխան պիտի տաս, որը դժվար կարողանաս տաս, ու ուզում եմ հասկանամ այս ամեն ինչի իմաստը որն է։ Այս ամբողջ ամեն ինչի հետ կարենք նորմալ ապրենք։ Դու վստահ եմ դու իմ վիդեոներն էլ կնայես ու կտենաս, էլի, դրա համար այսպես հետդ նու անմիջական խոսում եմ։ Ատեն ժողս, դե всё, հեսա մի, բա, հետո ինչ կա, նու, հեսա ժողս մի հատ բան անեմ ու շարունակենք։ Վերջ, ժողս, մի խոսքով ուսումնասիրեցինք բան ու եկել եմ սենց, նու, էս ֆոնի վրա, այս տեսարանի խառը լաբորատորիական, եկել եմ ասեմ ժողս, որ հաջողություն բոլորի, դուք գտնվում եք Նուլյով գեյմինգ ալիքում։ Սպասեք հետագա բաներին, ես Տիկո հիշի, սպասում եմ քեզ ու անպայման սպասում եմ իմ ու քո հանդիպմանը։ Չգիտեմ ոնց, ինչ ուզում ես արա, չգիտեմ դաժե ոնց էլ հանդիպենք, բայց իմացի լիքը հարցերի պատասխաններ պիտի տաս։ Ու նենց որ լայքերը դրեք ժողս բան, ձեր հետ ես էլ Լյով գեյմինգ եմ ասում, արա, Լյով գեյմինգը, մի խոսքով ցտեսություն բոլորիդ, լավ մնացեք, ձեր հետ ես էլ Լյով գեյմինգ։